շատ էս երբ հաճախում եմ համագործակցած տեսնում որ շատ երկրում այնտեղ ազատ տեղեր են լինում նստակներ որոնք ուղղակի բացված չեն իսկապես ափսոս է որ միջոցներ են ծախսվում հատկացվում եւ արդյունավետությունը 100%-ով չի ապահովվում պատճառներից մեկը նաեւ որ մտածում են հանրությանը կարող են լուծել նաեւ մանրադիտիր հենց այդ ռեսուրսներն ավելի արդյունավետ դարձնելու մեջ է Լրացուցիչ ուրեմն բյուջեի պլանավորումը որ նախապես իմանալու եք որքան ազատ տեղ կա այդ հիմա ես որպես օրինակ ասեմ օրինակ Սենդարանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական պատրոն պուատը նոյեմբեր այսօրվանից մինչև բավարարից սկսում ես չեմ այսօրվանից 10-ից մինչև տարեվերջ դրամատրել է 50%, այսինքն կախված հենց տեղերի քանակից եւ հնարավորություններից դրամատրել են համապատասխան կոնսեր։ Ներառված են թե համինկասրահները եւ թե փաթոնները։ Միայն այս բանի կենտրոնացել ենք պետական հաստատությունների վրա, քանի որ ինչպես նշեցի, մենք ավելյալ ռեսուրս այս բանի որոշեցինք չծածել, այլ ընդհանրապես արդեն ներդրվող գումարները ավելի արդյունավետ դարձնել։ Եթե կունենան առաջարկներ մասնավոր շատ